Խաչենից, Գյուլիստանից, Ջրաբերդից, Վարանդայից եւ Դիզակից բերված խաղողը տողում այսօր խառնել են իրար։ Գինի պատրաստելու համար հնում խաղողը տրորում էին։ Արցախյան գինու փառատոնը հավատարիմ է գինեգործության ավանդույթներին։ Արցախյան գինու 4-րդ փառատոնին այսօր հետևել է նաեւ վարչապետի պաշտոնակատար Արայիկ Հարությունյանը։ Մասնակիցների եւ հյուրերի թվով այն աննախադեպ է։ Փառատոնը հետապնդում է երկու կարևոր նպատակ։ Մեկ նպատակը դրսից զբոսաշրջիկ բերելն է երկիր այդ օրերին, այսինքն իրադարձային տուրիզմը, երկրորդ նպատակը տեղի ժողովրդի, տեղի բնակչությանը լրացուցիչ եկամուտներ ապահովելու նպատակն է, եւ այս երկու նպատակներն էլ այս փառատոնով գինու փառատոնով իրականացվում են։ Խաղողը տրորում են կանայք եւ աղջիկները, հետո օրհնում են հոգեվորականները, որ գինին խմեն խաղաղությամբ եւ ուրախ սրտով, բայց սա արդեն հաջորդ տարի։ Նախորդ տարիներին պատրաստված գինին այսօր ցուցադրվել է Արցախյան գինու 4-րդ փառատոնում։ Կարատ ընկերությունն առաջին անգամ է ներկայացնում սեփական արտադրանքը, շահում են նրանք, ովքեր արտադրում են որակյալ գինի։ Здесь, что называется, товар лицом. Если у вас плохое вино, вас никто его не купит. Այստեղ առերեսվում է սապրանքին, եթե ձեր գինին լավը չէ, ապա ձեզնից ոչ ոք չի գնի այն, եւ ձեր գալը իմաստ չի ունենա։ Գինու փառատոնն անկեղծության վայր է, որտեղ բոլորը հավաքվել եւ ազնվորեն ներկայացնում են իրենց արտադրանքը, ում ապրանքը վատն է, նա ընդհանրապես չի մասնակցելու փառատոնին։ Կարծում եմ, սա շատ կարեւոր է, շատ արդար եւ կարճ մոտեցում ապրանքի գովազդին։ Գործարանային եւ տնական գինիներն այս անգամ ցուցադրվել են առանձին տաղավարներում։ Մասնակից 20 գինե գործարանները կազմակերպել են գինու համտես։ Ոչ միայն Արցախից, այլ նաև Հայաստանից հայտնի գինեգործներն են մասնակցել Արցախյան գինու 4-րդ փառատոնին։ Արմասն օրինակ երկրորդ անգամ է այստեղ։ Օրինակ Արցախից ցանոթացանք մեկ երիտասարդի, որ արտադրում են որակյալ տակառներ, որ մենք արդեն իսկ պատրաստ ենք գնելու։ Համենայն դեպս բնականաբար, քանի որ մենք փորձում ենք եւ շատ լուրջ գործ ենք ներդրում, որպես շուկան online-ենք, թե ներքին շուկան, թե արտահանելու, նման փառատաններ մեզ առիթ են տալիս, որ ներկայացնենք մեր ապրանքանիշները, համտեսեն, նաեւ գնեն, եւ դա իհարկե ժամանակ առ ժամանակ, տարի առ տարի մեծ քայլեր ենք անում եւ այդ շուկան աճեցնում ենք։ Արցախյան գինու փառատոնը կայացել է Տողի Մելիքեգանի հապարանքում։ Կազմակերպիչ Էկոնոմիկայի նախարարության ջանքերով այցելուները հնարավորություն ունեին ծանոթանալու պատմական միջավայրի մանրամասներին։ Ամիսներ առաջ տարածքում կատարվել են պեղումներ, արդյունքները գոհացնում են։ Եկեղեցու Բաքուն պեղումների արդյունքում վավերացվել է 2 շինություն հարավային Բաքուն, մեկը հարավային արևմտյան պատինքից, մյուսը հարավարևելյան պատինքից։ Չի բացառվում, որ հարավարևելյան պատինքից շինությունը այն մատուր դամբարանն է, որի մասին պատմական որոշ տեղեկություններ կան, այդտեղ թաղումներ են գվացել եւ հիմա մենք, ինչպես նշեցի, պատրաստում ենք թաղումները ուղարկել անալիզի։ 50-ից ավելի տապանաքարեր, մեծ թվով կերախեցեղեն, ապակե եւ մետաղական իրերի մնացորդներ, որոնք գործածվել են տողում եւ առհասարակես շրջանում 17-19-րդ դարերում։ Պեղումների արդյունքներն ավելի շատ հետաքրքրում են Արցախ այցելած զբոսաշրջիկներին։ Բլոգեր Ալեքսանդր Ալիմովը պատիվ ունի իր ստորագրությամբ կնքել Արցախյան գինի։ Երկրորդ անգամ է այստեղ։ Չի թաքցնում նաև այն պատճառով, որ Արցախ այցելելու համար Ալեքսանդր Լապշինին ձերբակալել են։ Ես Լապշինի հետ ծանոթ եմ անձամբ, ձերբակալությունից 3 օր առաջ նա եղել է ինձ մոտ։ Ինձ համար Լապշինի հարցը նաև անձնական է եւ սկզբունքային։ Այդ պատճառով ես այցելում եմ այստեղ, ինչ որտեղ նաև քաջալերելու Լապշինին։ Սա հակադարձելու իմ ձևն է Ադրբեջանի իշխանությունների վարած քաղաքականությանը, այն է սև ցուցակներ, արգելքներ այցերի հետ կապված եւ մարդկանց վախեցնելու փորձեր։ Բլոգերի համոզմամբ գյուղատնտեսությունն ու զբոսաշրջությունը զարգացնելու համար փառատոնները լավագույն տարբերակն են։ Դրանք ուղեկցվում են մշակութային համարներով եւ ցուցադրությամբ։ Հադրութի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնում կարծում են, որ երեխան պետք է ստեղծագործի ավանդական զարդանախշերը պահպանելով, այդպես գործում են անգամ գուլպաներ։ Չաթալ գուլբան, դա մեր papերից է եկել, ես փոքր ժամանակ այդ գուլբան ինքս գործել եմ ու հիշողության մեջ մնալով արդեն մենք վերեկացել խմբակի եւ ուրախ եմ, որ այսօր մեր մոտ կան տաղանդավոր երիտասարդներ, որոնք իսկույն ըմբռնել են ու այս աշխատանքը մենք շարունակական պահպանում ենք այսօր, որը շատ մեծ արժեք ունի այսօր ամբողջ Ղարաբաղում։ Արցախյան գինու 4-րդ փառատոնը հարուստ էր նաեւ Արցախի գյուղերի բերք ու բարիքով։ Փառատոնն այսպիսով նպաստում է նաեւ գյուղացու արտադրանքի իրացմանը։ Նարեկ Սահակյան, Աշոտ Գասպարյան, օր